Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, բարև ձեզ։ Խորհրդարանումը ավարտվեցին 2024 թվականի բյուջեի քննարկումները։ Կառավարությունը ակնկալում է 7% տնտեսականաճ նաև 2024 թվականի համար, մինչդեռ օրինակ կենտրոնական բանկը 5.6% կանխատեսում է անում։ 2024 թվականի տնտեսական կանխատեսումների հարցում Հայաստանի Հանրապետության կառավարության գնահատականն է իրատեսական, թե կենտրոնական բանկի, կպարզենք ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Բաբկեն Թունյանից։ Պարոն Թունյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հակասություն կա ստեղծության կառավարության կանխատեսումների և կենտրոնական բանկի կանխատեսման մեջ, որն է ավելի իրատեսական։ Շնորհակալություն։ Ընդհանրապես բոլոր կանխատեսումներն էլ անիրատեսական են։ Տարբերությունը այն է, որ եթե մնացած բոլոր կառույցները, թե միջազգային, թե կենտրոնական բանկը կանխատեսում են, կառավարությունը պարտավորվում է, այսինքն մենք պարտավորվել ենք 7% տնտեսական աճ ապահովել և ըստ այդմ պլանավորել ենք մեր հաջորդ տարվա բյուջեն։ Եթե աճը դրանից ցածր լինում, մենք լրացուցիչ դժվարություններ ենք ունենալու։ Իսկ ընդհանրապես, որպեսզի օբյեկտիվ կարծիք կազմենք, թե որ կանխատեսումներն են ավելի իրատեսական եղել, ամենայն հարգանքով բոլոր կառույցների նկատմամբ, պետք է նայենք, թե օրինակ 2023 թվականի համար, երբ մենք ասում ենք ունենանք 7% աճ, այլ կառույցները ինչ կանխատեսումներ ունեն, կամ օրինակ 22 թվականի համար, երբ էլ ասում ենք 7% տնտեսական աճ, այլ կառույցները ինչ կարծիք ունեն։ Ըստ էության տարին ամփոփում ենք 7% տնտեսական աճով, կամփոփենք այն կանխատեսումը։ Ավելի բարձր է, բայց իմ կարծիքով մի քիչ կդանդաղի, բայց առնվազն 7% տնտեսական աճ կունենանք։ Պարոն Թունյան, բավականին այս վերջին օրերին քննարկվեց կապիտալ ծախսերի հետ կապված հարցը։ Ըստ էության կապիտալ ծախսերը թերակատարվել են 53%-ով, ինչու չի լուծվում այս խնդիրը արդեն երկար տարիներ։ Ամեն տարի կառավարությունը խոստանում է, որ խնդիրը այս տարի լուծվելու է, սակայն սայլը տեղից մեծ հաշվով չի շարժվում։ Ինչ պետք է անի կառավարությունը այս ուղղությամբ, որ չի անում։ Կառավարությունը անում է այն ամենը, ինչ որ պետք է անի, և կապիտալ ծախսերի համար ամբողջական պատկերացում կազմելու նպատակով, իմ կարծիքով ավելի ճիշտ կլինի, եթե տարին ամփոփեն, մենք տարվա ամբողջական ցուցանիշը նայենք, որովհետև այդտեղ կան շատ դեպքեր, որոնք մեծ կշիռ են կազմում, և փաստացի այդ ծախսը արված է, աշխատանք արված է, ուղղակի կարող օրինակ դեկտեմբերի 29-ի փոխարեն կամ օրինակ նոյեմբերի 29-ի փոխարեն այդ թղթաբանությունը ընկնի հաջորդ տարվա ամսի 2-ը կամ 3-ը, և այդ ամիս մենք ունենանք ցածր կատարողական։ Սա մեկ, այսինքն կան տեղեր, որտեղ մենք ունենք զուտ փաստաթղթաշրջանառության ծախսերի գրանցման հետ կապված խնդիրներ։ Երկրորդը, մենք ունենք բավականին բարձր նշաձող, որ ասում ենք ինչու համար չի կատարվել, որտեղ ամեն անգամ ինքներս մեր համար ավելի բարձր նշաձող ենք դնում ու կապիտալ ծախսերը էապես ենք ավելացնում, և իհարկե կան որոշ 50%-ից ավելի։ Եթե օրինակ նայենք անցած տարվա ծախսերի կատարողականը, կտեսնենք, որ մենք թերակատարում գրեթե չունենք, դրա համար խորհուրդ եմ տալիս մի քիչ համբերել, տարին ավարտվի կհասկանանք, բայց այդ կապիտալ ծախսերի կատարողականը ամենաշատը հենց կառավարությանն է մտահոգում, և բոլոր ծրագրերը, որոնց գծով կան թերակատարումներ, այդ բոլոր թերակատարումների պատճառները, հետևանքները արդեն իսկ այդ գործը արվում է, և բոլոր այն ծախսերը, որոնք հետաձգումներ ունեն, մանրամասն կատարվել են։ Շատ ավելի լավ է մենք ծախսը, եթե պետք է որոշ չափով հետաձգենք, քան ուղղակի այդ գալիչքան դնելու համար ծախսը կատարեն, որը հետո պարզվի, որ անորակ էր կամ չարաշահված էր կամ դրա կարիքը չկար։ Պարոն Թունյան, գանք ծառայությունների ոլորտին, 2024 թվականին տնտեսության այսպես շարժիչ ուժը դարձյալ կմնա ծառայությունների ոլորտը, ինչու հնարավոր չի լինում ընդհանրապես փոխել տնտեսության կառուցվածքը հոգու տայլ ոլորտների, և արդյոք դա խնդրահարույց չէ պետության զարգացման տնտեսական ծառայությունների ոլորտն է լինում, որովհետև
ծառայությունների ոլորտի մեջ մտնում են բարձր տեխնոլոգիաները, տեղեկատվական տեխնոլոգիաները, զբոսաշրջությունը, այսինքն այդ ծառայությունների ոլորտը միայն են մեր պատկերացրած վատ բաները չեն, որոնց վրա հիմնականում շեշտադրվում է կատարվում, ասենք եթե մենք ասում ենք, որ մենք տուրիզմը մեր համար առաջնահերթություն է, եթե մենք ասում ենք, որ տեղեկատվական տեխնոլոգիաները մեզ համար առաջնահերթություն են, ուրեմն նշանակում է ծառայությունների ոլորտի աճը համահունչ է դրան, եթե ծառայությունների ոլորտը աճում է, նշանակում է այդ ուղղություններով մենք առաջընթաց ունենք։ Այսինքն չպետք է մտածենք այլ ոլորտներում լուրջ աշխատանք իրականացնել։ Եթե մենք ասում ենք ծառայությունների ոլորտը աճում է, դա չի նշանակում, որ մյուս ոլորտները կրճատվում են, դա նշանակում է ծառայությունների ոլորտի կշիռը մեծանում է։ Հիմա մենք օրինակ եթե թիրախ ենք դնում, ասում ենք պետք է ունենանք մի քանի միլիոն զբոսաշրջիկ, եթե այդ մեր թիրախին հասնենք, կստացվի, որ մեր ծառայությունների ոլորտը էլ ավելի կաճի, բայց դա իհարկե չի նշանակում, որ մեր մոտ պիտի արդյունաբերությունը կամ գյուղատնտեսությունը կամ շինարարությունը չաճեն։ Այնպես որ ժամանակը ինքնա թելադրում, եթե օրինակ մի 30 տարի առաջ IT ոլորտին այդքան մեծ ուշադրություն չէին դարձնում, այսօր IT ոլորտը մյուս բոլոր ոլորտների մեջ էլ է մասնակցում, ու առանց օրինակ բարձր տեխնոլոգիաների կիրառման ոչ հնարավոր արդյունաբերության մեջ հաջողության հասնել, ոչ գյուղատնտեսության, ոչ էլ մնացած տեղեր։ Պանթունյան, այսինքն ձեր ասածը մտահոգվելու բան չի։ Իշխանությունները պնդում են, որ մարդկանց եկամուտներն ավելի շատ են աճել, քան գնաճները, և եզրակացնում, որ կենսամակարդակը բարձրացել է, սակայն կա նաև պնդում, որ բաշխումը համաչափ չի եղել, և սովորական վարձու աշխատողի աշխատավարձը կամ չի ավելացել, կամ ավելացել է շատ ավելի քիչ, քան գնաճները։ Չեք կարծում, որ իշխանությունը իր գնահատականներում այնքան էլ օբյեկտիվ կամ այնքան էլ ճիշտ չէ։ Դա այդ գնահատականը իշխանություններին չի, այդ գնահատականը վիճակագրական կոմիտեին է, որը անկախ մարմին է և հրապարակում է առանձին թե գնաճը, թե աշխատավարձերի ու ընդհանրապես եկամուտների աճը։ Եվ եթե դու տեսնում ես, որ մի չինացված կոմոտ աշխատավարձերը ավելի բարձր են աճել, քան գնաճը, դա նշանակում է մի չինացված գնողունակության աճ, որտեղ երբ հակառակն է տեղ ունենում, օրինակ անցած կամ տարի, երբ գնաճը ավելի բարձր էր, քան աշխատավարձերի աճը, այդ ժամանակ մեր ընդդիմախոսները հավատում էին այդ վիճակագրությանը և ասում էին, ձեր պաշտոնական վիճակագրությամբ երևում է, որ մեզ մոտ գնողունակությունը նվազել է, բայց երբ հակառակն է, այդ ժամանակ արդեն կասկածները խորանում են։ Իհարկե, այդ միջինացված ցուցանիշը ինքը բացարձակ ճշմարտություն չի, որովհետև մարդկանց մի խմբի համար կարող է եկամուտներ ավելի շատ աճած լինել, մյուս մասի համար ավելի քիչ կամ անգամ նվազած, ու բոլորի սպառումը նույն կշիռը չունի ըստ առանձին ապրանքների, այսինքն մեկի համար կարող է գնաճը լինի 10%, մեկի համար լինի 1%, կախված թե այդ մարդիկ ինչ են սպառում, բայց դա ամենա այս պահին ընդունված չափանիշներից մեկն է հասկանալու համար, ընդհանրապես մեզ մոտ գնողունակությունը մարդկանց աճել է, թե չի աճել, և եթե նայում ենք նույն սպառման ծավալները, երևում է, որ աճել է գնողունակությունը։ Պարոն Թունյան, այս թեման էլ բավականին հարցարձվեց, Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ պարենային զամբյուղն ավելի ցածր է, քան նվազագույն կենսաթոշակը, ընդհանրապես իսկապես կարելի է նման պնդում անել, իսկապես նվազագույն կենսաթոշակ օրինակ բավարար է, որ քաղաքացին գնի պարենային զամբյուղի ապրանքները։ Եթե պարենային զամբյուղի արժեքը հաշվարկվում է, դա թիվ է, այսինքն մեր հիմա ինչի մասն որ մենք խոսում ենք, դրանք ոչ թե աբստրակտ դատողություններ են, այլ հաշվելի բաներ են, հաշվելի բաների դեպքում ամենահեշտն է, պարենային զամբյուղը բաղկացած է կոնկրետ ապրանքներից, հաց, կարակ, չգիտեմ, կարտոֆիլ եւ այլն, ամեն մեկի համար նշվում է կոնկրետ քանակ նվազագույն, որը անհրաժեշտ է մարդու օրգանիզմի գործունեության համար, ու հաշվում է դրա արժեքը ըստ այդ պայն եղած գնի, դա հաշվում են, տեսնում են ինչքան կազմեց պարենային զամբյուղի գինը, դա չի նշանակում, որ մարդը դրանով առողջապահության նախարարության հետ առողջապահության նախարարությունը, համաշխարհային բանկը, այդ մենք մեզնից չենք հորինել այդ մեթոդաբանությունը, հետո նայում են արդեն նվազագույն կենսաթոշակի չափը, եթե դա ավելի բարձր է, քան պարենային զամբյուղը, նշանակում է այստեղ վիճելու բան չկա, այլ հարցա, թե այդ նվազագույն պարենային զամբյուղի կառուցվածքը որքանով է հարմար մարդու օրգանիզմի պահանջներին, բայց դա մասնագետների որոշելիքն է, դա էլ եմ կրկնում, ոչ թե մարդու լավ ապրելու մասին է վկայում, երբ որ ասում ենք կենսաթոշակը բավարար է պարենային զամբյուղը գնելու համար, այլ դա ուղղակի նշանակում է, որ կենսաթոշակը նվազագույն բավարար է ծնվելու նվազագույն կարիքները բավարարելու համար,
Բայց մեր նպատակը դա չի, երկարաժամկետ մեր նպատակը այն է, որ մարդը իր կենսաթոշակով կարողանա ոչ միայն նորմալ սնվել, այլ նաև նորմալ հագնվել, տրանսպորտից օգտվել ու հոգալ իր առօրյա բոլոր ծախսերը։ Պարոն Թունյան, վերջին շրջանում պայմանավորված հայ-ռուսական հարաբերությունների որոշակի լարվածությամբ այն նշվում է, որ Հայաստանը ընդհանրապես իր տնտեսական քաղաքականությունը այնպես պետք է կառուցի, որ կախված չլինի որևէ երկրից, պիտի դիվերսիֆիկացնի իր տնտեսությունը, ինչպես իր անվտանգությունը եւ այլն։ Հիմա, երբ մենք անդադ շեշտում ենք, որ մեր տնտեսության արտահանման 50%-ից ավելին ԵԱՏՄ չէ, հենց կոնկրետ Ռուսաստանի շուկայը սպառվում, սա չի նշանակում, որ մենք իսկապես նույն հենց արտահանման շուկայում դիվերսիֆիկացիայի լրջագույն խնդիր ունենք։ Ինչու չենք դիտարկում իրանական շուկան, հնդկական շուկան, այլ երկրներ, նույնպես, որպեսզի կախված չլինենք այսքան ռուսական տնտեսությունից։ Այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են առհասարակ տալու։ Ցույց ասել, որ չենք դիտարկում, դիտարկում ենք ու ոչ միայն այդ շուկաները, այլև ընդհանրապես բոլոր պոտենցիալ են շուկաները, որտեղ Հայաստանի հանրապետության ապրանքներն ու ծառայությունները կարող են սպառվել։ Դիվերսիֆիկացման համար ամենակարևոր բանը քո երկրում արտադրողականության մակարդակի բարձրացումը ու որակյալ ապրանքներ ու ծառայություններ թողարկելու ունակությունը։ Այս երկուսը եթե լինում է, արդեն կարելի է մտածել նաև ընդլայնվելու մասին։ Հիմա ինչ վերաբերում է վերարտահանմանը, այո, մենք վերարտահանման ծավալներով վերջին շրջանում բավականին առաջ ենք գնացել։ Հաշվի առնելով նաև պատժամիջոցները Ռուսաստանի Դաշնության նկատմամբ կիրառվող, որն է նպաստել այս թեթեվ վերարտահանմանը։ Գիտեք ինչ կա, սա ինչ որ կարճաժամկետ հնարավորություն է, որով մեր տնտեսությունը կամ մեր գործարարները օգտվել են ու առանց որևէ օրենք խախտելու, առանց որևէ կանոններ խախտելու ու այդ մուտքերը հնարավորություն են տվել ավելի շատ բյուջե գեներացնել, ավելի շատ եկամուտներ գեներացնել։ Հիմա արդեն հարցը այն է, թե մենք այդ եկամուտները ստացված ինչքանով ենք ներդնելու երկարաժամկետ տնտեսական աճի մեջ։ Դրա համար օրինակ մենք հաջորդ տարի կապիտալ ծախսերի մասին ենք խոսում, կապիտալ ծախսերը արդեն մեզ մոտ հաջորդ տարի պլանավորված են 750 միլիարդ դրամի կարգի։ Կարող է էլի թելա կատարում մի քիչ լինի, բայց ամեն դեպքում եթե նայում ենք, թե անգամներով ինչքան են աճել, այդ թիվը անհամեմատ ավելի մեծ է։ Եվ միևնույն ժամանակ, թե օրենսդրության մակարդակով, թե պրակտիկ որոշումներով, մեզ մոտ դիվերսիֆիկացիայի ուղղությամբ կարևոր քայլեր են կատարվում։ Ինչ վերաբերվում է նրան, որ մենք կախվածություն ենք մեծացնում կամ փոքրացնում, եթե նայում ենք մեր վերջին 20-30 տարիների դինամիկան, մեզ մոտ ցավոք սրտի այնպես է եղել, որ մենք խորացրել ենք կախվածությունը մեկ երկրից, անկախ այդ երկրի հետ հարաբերություններից, մեկ երկրի հետ տնտեսական կախվածության մեջ մտնելը դա միշտ հղիա որոշակի ռիսկերը, որոնք կարող է իհայտ գան, կարող է այդպես էլ իհայտ չգան։ Այս տարի 10 տարվա ընթացքում ԵՄ-ը փաստորեն մասնաբաժինը բավականին կրճատվել է, եթե նախկինում 25% է եղել, հիմա մենք 9-10-11% հետ գործ ունենք, ըստ էության նայած ամիսը դիտարկվում դա։ Ինչով է պայմանավորված փոխարենը խորացնելու Եվրամիության հետ շփումները, այն նշվում է, որ օրինակ Եվրամիության չափորոշիչները, չափանիշներն են խնդիրը մեր արտահանող, օրինակ ռուսական շուկայում շատ ավելի հեշտ է կարողանում որոշ բաների առաջ, օրինակ ռուսական շուկան աչքերը փակում է։ Այս առումով դա է խնդիրը Եվրամիության հետ կապված։ Գիտեք, այս հարցերը, որ բավականին հաճախ հնչում են, ձեր դեպքում որ հնչում է, լրիվ նորմալ է, բայց մեկ-մեկ երբ մարդկանց կողմից հնչում է, որոնք երկար ժամանակ օրինակ Հայաստանում որոշում կայացնողների մեջ են եղել ու պետական քաղաքականության մեջ դեր են խաղացել, ու երբ քննադատում են, ասում են, այդ ո՞նց եղավ, որ Ռուսաստանի հետ տնտեսական կախվածությունը մեծացավ, իրենց կարելի է ուղղակի հիշեցնել, որ 2015 թվականից Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, այսինքն մենք Ռուսաստանի հետ նույն տնտեսական գոտու մեջ ենք, մեզ համար գործում են միևնույն խաղի կանոնները, և առևտուրը այդ Եվրասիական տնտեսության անդամ երկրների միջև շատ ավելի հեշտ է առանց խոչընդոտների, առանց հարկերի, տուրքերի, քան երրորդ երկրների հետ։ Այսինքն 2015 թվականից հետո Հայաստանը ընտրել է մի ճանապարհ, որը որ իրեն եվրոպական երկրների համեմատ այս մյուս երկրների հետ հարաբերվելու ավելի
մեծ հնարավորություններ է տվել։ Իսկ վերջին շրջանի իրադարձությունները դրանք արդեն մեր կամքից անկախ են։ Եվրոպական երկրների կշիռը այո փոքրացել է, բայց բացարձակ թվով որ թե նայում ենք ինչքան առևտուրատեղի ունեցել եւ ինչ հարաբերություններ կան, այդ թվերը ավելացել։ Ուղղակի ելեմ կրկնում վերջին 1-2 տարիների այս ժամանակավոր էֆեկտը որ կա, մեծացրել է կշիռը, ինչ կարծում եմ վատ երևույթ չի, եթե մենք հիմա հակառակ պատկեր ունենանք, համոզված եմ, որ մեզ նույն երանդով կքննադատեն, ասեն, այդ ինչպես ստացվեց, որ այս հնարավորությունները Հայաստանը չօգտագործեց, նշանակում է ճկուն չէիք, նշանակում է… Անտոնիա, կարծում եք մենք իսկապես օգտագործում ենք բոլոր հնարավորությունները։ Բոլոր հնարավորությունները չենք օգտագործում, որը… Շուկաները նվաճելու այսպես կոչված, կամ ընդհանրապես գույքագրել ենք, թե տնտեսության ոչ ճյուղը, որ ոլորտը մեր մոտ կարող է լուծում ակլինել։ Նկատի ունեք երրորդ երկրների շուկաների հետ կապված, մենք իհարկե եթե բոլոր հնարավորությունները օգտագործած լինենք, հիմա մեր տնտեսությունը ու արտանման կառուցվածքը լրիվ այլ որակի կլիներ։ Բայց այդ ձեր ասածը դա շատ կարճ ժամանակի կամ անգամ միջնաժամկետ ժամանակահատվածում հասնելու նպատակ չի, դրա համար ջանքեր են պետք ներդնել։ Օրինակ եթե դուք ասում եք ժամացույց, առաջինը պատկերացնում եք Շվեյցարիան, եթե ասում եք, չգիտեմ, զբոսաշրջություն, որոշակի երկրներ եք պատկերացնում, ժամանակ է պետք եղել, մինչև երկրները մասնագիտացել են որևէ ապրանքի մեջ ու վստահություն են ձեռք բերել։ Հիմա մենք միանգամից, ասենք, չգիտեմ, մի քանի ապրանքախմբերի արտահանումից բացի, որ ավանդաբար ունեցել ենք, բղինձ, կոնյակ, ծխախոտ ու եւս մի քանի բան, ուզում ենք մի քիչ ավելի դիվերսիֆիկացնել մեր արտադրատեսակները ու նաև կարողա գիտեք, որ կառավարության ծրագրում նշված է, որ մենք պիտի տնտեսական բարդության ինդեքսը բարելավենք։ Դա նշանակում է, որ մեր ապրանքները ինչքան բարդ լինեն, այսինքն գիտատար, աշխատատար, որոնց արժեքը ավելի բարդ կլինի, դրանց արտանման հնարավորությունը ավելի է մեծանալու ու կան տարբեր աջակցության մեխանիզմներ, սկսած հարկային որոշակի արտոնություններից, որ մենք խթանենք այդ ոլորտը։ Դրա համար պետք է կրթության վրա էլ ուշադրություն դարձնել։ Եվ այս տարի բյուջեն այդ առումով զգալի մեծացել է կրթության հատկացված։ Այո, հիմա բաներ կա, որ մենք կարող ենք անենք, դրա արդյունքը, իրական արդյունքը շատ ավելի ուշ տարի, ասենք 5-6 տարուց նոր դրսևորվի, բայց երկարաժամկետ ներդրումների կարևորությունը հենց դրանում է։ Իսկ ընդհանրապես ներդրումների հնարավորությունը, պարոն Թունյան անդադ խոսում է, որ թեև այսպես հարկային դաշտն է բարելավել, բայց ներդրողների մեծոս Հայաստան չենք տեսնում, դրանք հիմնականում պայմանավորված են արդյոք անվտանգային խնդիրներով, թե տարբեր բաներով են պայմանավորված, որովհետև ներդրողները ամեն ինչն են հաշվի առնում, թե արտաքին վտանգները, թե ներքաղաքական իրավիճակը, թե այդ երկրում տնտեսության ընդհանուր վիճակը, ներդրումների աճկա, եւ համոզված եմ, եթե մեզ մոտ հարաբերականորեն ավելի հանգիստ ու ներդրողների համար կանխատեսելի իրավիճակ լիներ, մենք ներդրումները շատ ավելի մեծ մակարդակ կարող ենք ունենալ, բայց նաեւ հույս ունեմ, որ մոտ ապագայում մեզ կհաջողվի գոնե այդ առումով այդ ներդրողների մոտ եղած մտահոգությունները փարատել, այսինքն մարդը գոնե վախ չտացի մեր տարածաշրջանի նկատմամբ մեր երկրում ներդրումանը նկատմամբ։ Ակնարկում եք խաղաղության պայմանագիրը, պարոն Թունյան։ Ես չգիտեմ, դա կլինի պայմանագիր, թե չլինի պայմանագիր, թե առանց պայմանագրի հարաբերությունների կարգավորումը ապաշրջապակում կունենանք, բայց եթե ցանկացած ներդրող նայում է Հայաստանին ու տեսնում է, որ երկիրը ունի 4 հարևան, որոնցից 2-ի հետ ունի փակ սահմաններ, այն մեկի հետ ունի ուղիղ ռազմական կոնֆլիկտ, հարևաններից մեկը միջազգային հանրության հետ որոշակի խնդիրներ ունի, այս իրավիճակը ներդրողին արդեն իսկ որոշակի չափով հետապահում այդ երկրում ներդրումանելու հնարավորությունից։ Դրա համար տարածաշրջանային խաղաղությունը առաջին հերթին բխում է հենց Հայաստանի շահերից։ Ստեղծյան, դուք իրատեսական եք համարում խաղաղության Խաչմերուկի կյանքի կոչում, այն ինչ ներկայացրեց վարչապետը Թբիլիսիում։ Ես առաջեշտ եմ համարում, որ տնտեսության զարգացման ու մեր երկրի առաջ խաղացման համար մենք պիտի խաղաղություն ունենանք տարածաշրջանում և կենտրոնանանք մեր անելիքների վրա,
ոչ թե ամեն պահի լարված, այդ դա չի նշանակում իհարկե, որ մենք պիտի մոռանանք անվտանգության մասին, պաշտպանության մասին, ոչ. Տեսանք, որ այս տարի պաշտպանության ոլորտի հատկացվող գումարները որքան են ավելացել։ Եվ գումարներն էլ ավելացել, եւ այդ գումարվող ձեռբերող ծառայություններն ու մնացած ամեն ինչն է որակապես աճել, նույն դիվերսիֆիկացումը, որի մասին խոսում եք, դիվերսիֆիկացումը նաև հենց պաշտպանության ոլորտում, ինչը կարող է ոմանց դուրը գալ, ոմանց դուրը չգալ, բայց մեր պաշտպանության ոլորտի արդիականացման ու հզորացման նպատակն էլ էլի խաղաղությունն է, ոչ մեկը չի ուզում այդ իր գնած զենքերը վաղ մյուսօր օգտագործելու անհրաժեշտություն առաջանա։ Շնորհակալ եմ, պարոն Թունյան, հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք այս հին ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Պապկեն Թունյանի հետ։